Նիկոլ Փաշինյանի իշխանության միջի Միքայել Մինասյանը։ Բացատրեմ ինչու ասում եմ, ձեր քննադատել եմ ասում, որովհետև գովազդները կենտրոնացրել է իր ձեռքը, ինչպես օրինակ Միքայել Մինասյանը Հանրապետական կուսակցության շատ հանգիստ ամբողջ քաղաքը գովազդների մեջ է, ամբողջ գովազդների կուրացիան ինքն է իրականացնում, այսպես է հրապարակումները։ Ու ասում են, քննադատում են, ասում են, ըստ էության Նիկոլ Փաշինյանի իշխանության պայքարը ոչ թե երևույթի դեմ էր, այլ անձերի դեմ էր։ Կուզենամ ձեր գնահատականը։ Սուտ եւ իրականության չհամապատասխանող փաստ է, որովհետեւ լուր է եւ մեկնաբանություն է, որ որևէ աղերս չունի իրականության։ Ձեր եղբայրը գովազդների հետ կապ չունի։ Այսինքն, եթե ձեր եղբայրը զբաղվեր անասնաբուծությամբ, կարող էին ասեին, ամբողջ ոլորտը կենտրոնացրի, պարոն Հարությունյան։ Որևէ ոլորտ կենտրոնացված չի, ինչի մասին եք խոսում։ Դուք ուսումնասիրել եք, ինքը որտեղ է աշխատում, ներողություն, դուք ուսումնասիրել եք ինքը որտեղ է աշխատում եւ եկել եք այդ եզրակացության։ Բոլորը այդ մասին են ասում, ոլորտը ինքն է կենտրոնացրել։ Դուք մարասեք, ինչով է զբաղվում։ Դուք եղբայրը զբաղվում է գովազդով, բայց եթե ձեր եղբայրը զբաղվեր անասնաբուծությամբ, ես կարող էի ասեի, որ բոլորը ասում են, որ անասնաբուծության մագնատ է ձեր եղբայրը։ Գովազդային ոլորտի պատասխանատուները ասում են, ամբողջը պարոն Հարությունյանի եղբոր ձեռքն է։ Շատ բան են ասում։ Պարոն Հարությունյան, ես նույնիսկ իր պաշտոնը չգիտեմ, հարգելի գործընկերներ, որովհետև ես ոչ մի եղբորս, ոչ մյուս եղբորս Մյուս եղբայրն ասում են, պղնձամոլի տնային կոմբինատում է աշխատանքի ընդունվել, պարոն Հարությունյանը ասեք, պարոն Հարությունյան։ Դա չի համապատասխանում իրականությանը։ Իմ ընտանիքը այնպիսին, ինչպիսին եղել է 2018-ին, շարունակում է այդպիսին մնալ։ Հայտարարվել է 26 թվականի Եվ ես չեմ եկել ձեր բամբասանքները մեկնաբանել։ Այդ ո՞րն է մետրոյով գործի գնալը։ Դա բամբասանք է, որ Ես շարունակում եմ մետրոյով գնալ, ամբողջ օրը զբոսնել, դա ձեր պրոբլեմն է։ Իմիջիայլոց ձեր որ լրատվամիջոցն եք, ասեք։ Ինչի՞։ Ուզում եմ Հրապարակ։ Հրապարակ։ Պարզ է։ Դե սկզբից ներկայանայք, որ հրապարակն եք։